Ժողովուրդ ջան, մենք արդեն իսկ ասել ենք, որ դրա մասին այս պահին չենք խոսում։ Կխոսենք, չենք խոսում դրա մասին այս պահին, ժամը 12-ից հետո մենք արդեն իսկ ոչ թե որոշումով են պայմանավորում խուզարկության մասին խոսել կամ չխոսելը, ամեն դեպքում եկեք հիմա որևէ այլ մեկնաբանություններ մենք չներկայացնենք, առանց այդ է բոլորս չեմ թաքցնում, սարսափելի լարված ենք եւ հուզված ենք։ Տեսնենք Աստված առաջ ժամը 12-ին ինչ որոշում կլինի, հետո ձեր բոլոր հարցերին ես անձամբ պատրաստակամ եմ պատասխանում։ Հարվածն է եղել Դավիթի թիկնապահի կողմից, հետո նոր ձևով արձագանքել։ Դրա այնտեղ տարբեր միջադեպեր կա, Դավիթին հրելը, Դավիթի ընկնելը, ձեռքի անկանոն շարժելը եւ Դավիթին հարվածելը, նորից Դավիթի ընկնելը։ Տարբեր կադրեր կան։ Չէ, Դավիթը Դավիթի հրելը, որից հետո Դավիթի արդեն այդ շարժումը, խնդրում եմ ուշադիր նայեք, հարված կա թե չկա։ Խնդրում եմ, մի կարմիր տողով գնաց լրատվություն հարված, ու այդ հարվածը դարձավ ճակատագրական այս պատանների համար։ Ասում եմ երեխա, երեխա, այո, իմ համար երեխա են։ 18 տարեկանը դեռևս երեխա։ Կարդում եմ մեկնաբանություններում տենց երեխա եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ, հարգելի հասարակություն, որքան էլ որ դուք բևեռացված եք կամ բևեռացված չեք, լինենք անաչառ։ 12-րդ դասարանում սովորող երեխեք են ախր էս մարդիկ։ Իսկ այսօր դատավորը կլինի անաչառ, ըստ ձեզ։ Հույս ունեմ։ Գործ ունենք միջին ծանրության հանցագործության հետ։ Երբևէ տեսել եք 2-ից 5 տարի նախատեսող հոդվածով տանեն 18 տարեկանի կալանավորեն։ Մի հոդվածը կարծես թե քաղաքական հոդված է, Այո։ Իշխանությունների քաղաքական Այո։ գործունեությունը խոչընդոտել է։ Այո։ Ինչպես եք գնահատում։ Արդեն երեկ դրա գնահատականները ոնց որ թե հրապարակավ նաև Հովսեփն էլ տվեց, Սարգսյան, եկեք նորից չկրկնվեմ, անկեղծ եմ ասում, հիմա չեմ կարողանում խոսել, երևի գիտեք, իմ հուզմունքս, որ ասում է, գարանեից պակաս չի։ Տիկին Ալբակյան, իսկ դատը այստեղ սկսելուց առաջ, երբ որ Դանիել Իոնիսյանն էր գրառում արել, անդրադարձել երեխաների առողջական վիճակի մասին եւ մի շարք մանրամասներ հայտնել, հենց առաջին ինքը, արդյոք այդ, չգիտեմ, չի խախտում տղայի իրավունքները իր առողջության վերաբերյալ այդքան մանրամասն տեղեկություններ հայտնելով։ Ինձ համար անգամ զարմանալի է, թե Դանիել Իոնիսյանը որտեղից այդ ամբողջ տեղեկատվությունը գիտեր, որտեվ եթե դուք նկատել եք, մենք իրավունք էլ չունենք դրա մասին շատ բարձրաձայնելու։ Թեպետ Դանիել Իոնիսյանը իր դատողություններն էր արել, որ ինձ համար առողջական վիճակով պայմանավորված ընդհանրապես ընդունելի չի։ Դավիթ Մինասյանը հոգեկան որևէ խնդրով չի տառապում։ Դավիթ Մինասյանը ունի առողջական խնդիրներ։ Նա պայծառ, գիտակ, գրագետ տղա է։ Ընդհանրապես որևէ հոգեկան խնդիր չունի, ինչը որ Դանիել Իոնիսյանն էր ներկայացրել։ Եվ ինչպես ներկայացվեց, ես Դանիել Իոնիսյանի կոչին, անկախ իմ վերաբերմունքից, չեմ ասում վատ թե լավ, մենք դատարանում անգամ դրան հրապարակավ միացել ենք, որ խնդրում ենք այս տղայի նկատմամբ կալանքի ձևով խափանման միջոց մի ընտրեք։ Բայց երեխան հաստատ, դա մեկ անգամ եւս կրկնում եմ, հոգեկան խնդրի հետ կապված խնդրում եմ երեխային հոգեկան հիվանդ, տղային հոգեկան հիվանդ մի դարձրեք։ Տիկին Էլբակյան, Միքայելի հետ կապված 5 միլիոն դրամ գրավը 3 օրում պետք է հավաքվի։ Այո։ Ընտանիքը, ընկերները հնարավորություն ունեն։ Ուրեմն նայեք, անկախ նրանից ընտանիքը հնարավորություն ունի թե չունի, այս ընտանիքը այնքան հարգված ու սիրված է, երևի թե մեր ընկերությունն է արդեն հավաքել այդ գումարը, ես տեղյակ չեմ։ Այս պահին անգամ էլ չենք է գնացել վճարելու, ես ինքս էլ կգնամ, այդ խնդիր չի։ Մենք ստեղ էլ ենք գրավի գումար առաջարկել, ոչ թե ասել ենք 5 միլիոնից սկսած, ինչը որ դատարանը բավական կհամարի, ամեն դեպքում դա այս ընտանիքի համար բոլորս պատրաստ ենք ամեն ինչ ներդնելու, ամեն ինչ։